Որտեղից է ծանոթաց երաժշտությունը կամ ինչու է այն այսքան հարազատ։ Դուդուկի հնչյուններն են միայն, որ պարզվում է ոչ միայն։ Հայերի մեծ ցավի մասին պատմող այս ֆիլմում հնչող երաժշտության վիրտուոզ կատարողն էլ մեր ազգակիցն է։ Աշխարհում մեծ ճանաչում եւ հարգանք վայելող Լեւոն Մինասյանը նորից Հայաստանում է։ Հայաստանաբնակ իր կոլեգաների հետ պատրաստվում է Փարիզյան Տեատրալավի համերգասրահում կանալիք մեծ միջոցառմանը։ Alors je suis venu pour travailler. Այս համերգը մեկն է այն բազմաթիվներից, որ ես ունեցել եմ աշխարհի տարբեր ցակերում։ Միայն առանձնահատուկ է նրանով, որ այս անգամ բեմ դուրս կգամ Հայաստանաբնակ իմ հայրենակիցների հետ, որոնց ես ընտրել եմ ու կարծում եմ հիանալի երաժիշտներ են։ Այն մեծ հետաքրքրություն է առաջացրել ֆրանսիացիների մոտ ու չնայած որ տեղի է ունենալու նոյեմբեր ամսին, արդեն շատ հայտնի լրագրողներ եւ քննադատներ սպասում են այս համերգի մեկնարկին։ Ֆրանսիայի հանրապետության կողմից ասպետի կոչման արժանացած ու երաժշտական գերաստղերի Սթինգի, Փիտեր Գաբրիելի, Պատրիկ Ֆիորիի եւ այլոց հետ համերգներով ներկայացած դուդուկի վարպետը հիացմունքով ով է պատմում Շարլ Ազնավուրի հետ իր առաջին հանդիպման մասին։ Donc pour avoir travaillé avec Charles Aznavour. Ազնավուրի հետ ծանոթացել եմ բոլորովին վերջերս, արդեն ունեի թողարկած երկու ձայնասկավառակ։ Մի օր նա եկավ այն ձայնագրման ստուդիան, որտեղ ես էի նվագում։ Նախապես խնդրել էր, որ ինձ չհայտեն իր այցելության մասին։ Ասել էր, չեմ ուզում նրան խանգարեմ, ուղղակի կլսեմ նրա կատարումը, եւ եթե այն ինձ դուր գա, կհրավիրեմ մասնակցելու իմ նոր ձայնասկավառակի ձայնագրման աշխատանքներին։ Այդպես էլ եղավ, մի քանի օր անց ինձ զանգահարեցին իր գրասենյակից եւ հրավիրեցին Ազնավուրի հետ հանդիպման։ Լևոն Մինասյանն այն համոզմանն է, որ դուդուկը անսահման հնարավորություններով օժտված երաժշտական գործիք է։ Նա նվագում է ոչ միայն հայկական երաժշտություն, այլև նվագակցում աշխարհի ամենատարբեր սիմֆոնիկ նվագախմբերին, կատարում նաև աներևակայելի ջազային իմպրովիզներ։ Donc avec le doudou aujourd'hui les Doudou-ը հզոր ներփերանգներ բացահայտող գործիք է, սխալ կլինի սահմանափակվել միայն դլեյամանով կամ հորովելով։ Միայն թե ցանկացած երաժշտություն նվագելիս հարկավոր է հավատարի մնալ դուդուկի չգրված կանոններին։ Այն քո հոգուն պիտի լինի ու դու պիտի անկեղծորեն ապրես ու վերարտադրես քո հոգու ձայնը։ Արդյոք դուդուկը միայն հայի կատարմամբ կարող է լինել այդքան հուզիչ, խորհրդավոր ու կատարյալ։ Սա մի հարց է, որի պատասխանը ես վաղուց էի փնտրում ու ստացա ավելին, քան սպասում էի վարպետից։ Եթե որևէ մեկը դուդուկ է նվագում, ապա նա մշտապես պիտի կրի իր մեջ մարդ մնալու մեծ առաքինությունը։ Դուդուկ նվագելու եւ լավ նվագելու համար նաեւ պետք է պոետ լինել։ Հեշտ չէ, գիտեք։